Հաշվառնելով այս ամենը, այն ինչ որ նաև տեղի ունեցավ այս մեկ տարվա ընթացքում, խոսքը Ադրբեջանի կողմից ադրանքներին անընդհատ գնալու մասին է, ճանապարհների ապաշրջափակման պարագայում որը պետք է լինի անվտանգության երաշխիքը։ Ընդհանուր առմամբ ճանապարհների ապաշրջափակումը ավելի շատ անվտանգության երաշխիքներ է իր հերթին ստեղծելու։ Մենք տեսնում ենք, որ հնարավոր ապաշրջափակումը փոխկախվածության է բերելու տարածաշրջանում և նաև կարող է դրական ազդել ընդհանուր կայունությանը, այսինքն երբ որ ապաշրջափակում տեղ ունենա և սկզբնական շրջանում գոնե ապրանքների և ծառայությունների տեղաշարժի հնարավորություն լինի և Ադրբեջանի տարածքով Հայաստանի համար և Հայաստանի տարածքով Ադրբեջանի համար, ապա դրանք կարող են հնարավոր է հավելյալ կայունացնող երաշխիքներ ստեղծել։ Երակողմ հայտարարության տեքստում ամրագրված է, ես մեջբերեմ, որ կողմերի համաձայնությամբ առաջիկա 3 տարում կորոշվի Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապ ապահովող Լաչինի միջանցքով երթևեկության նոր ուղու կառուցման ծրագիրը, որին կհաջորդի այդ երթուղու պահպանման համար ռուսական խաղապահ զորակազմի վերաբաշխումը։ Ինչ փուլում է այս գործընթացը։ Այս հարցը դեռ քննարկման փուլում է, այս հարցը քննարկում ենք նաև ռուսական խաղապահ ուժերի հետ, որպեսզի գտնենք այն օպտիմալ հնարավոր շրջանցող երթուղին, որը կա նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Քննարկումները դեռ ընթանում են, երբ որ ավելի հստակ որոշումներ լինեն, բնականաբար համալսարանը տեղյակ կպահենք սրա մասին։